Ես ուզում եմ կրկին ողջունել բոլոր մեր հեռուստադիտողներին, իմ հյուրերը արդեն տաղավարում են, ինչպես դուք տեսնում եք, եւ ես սիրով ուզում եմ ներկայացնել հոկտեմբերի 28-ից նոյեմբերի 15-ը ԱՄՆ դեսպանատունը Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի հետ համատեղ կիրականացնի երիտասարդների ներուժը ծրագիրը, որի ներքո նախատեսվում է ամերիկյան ֆիլմերի ցուցաշար, շարադրությունների մրցույթ, շախմատի մրցամարտ Հայաստանի շախմատի վարպետների հետ եւ ֆիլմերի պատրաստման վարպետության դասեր երիտասարդների համար։ Ֆիլմերի ցուցաշարի բացումը տեղի ունեցավ 3 Բրուքլինյան ամրոց ֆիլմի ցուցադրությամբ եւ այս պահին տաղավարում մարտիկ են, ովքեր ավելի մանրամասն կներկայացնեն թե ծրագիրը, ինչպես նաեւ թե ֆիլմի նկարահանման մասին։ Սիրով ներկայացնում եմ իմ հյուրերին Բարի Լու Փափազյան, Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի տնօրեն Բարի Լույս, Նենսի Վան Հորն, ԱՄՆ դեսպանատան մշակութային կցորդ, Քեթի Դելամիջիորը ռեժիսոր, Նելսոն Դելամիջիորը ռեժիսոր, Ջեյ Ռոզենբլատ ռեժիսոր եւ Տիգրանուի Բաղդասարյան թարգմանչուհի, ողջույն։ Բավականին իսկապես ես ուզում եմ նախասել, որ ես երեք պարզապես ունեցա հնարավորություն ներկա լինել ֆիլմի ցուցադրության, ես ուզում եմ շնորհավորել բոլորին, իսկապես շատ հետաքրքիր եւ կարծում եմ, որ շատ կարեւոր ֆիլմ էր հատկապես երեխաների համար։ Yesterday I was present at the screening of the film and congratulations, it was a great film and I believe it has a powerful message especially for the kids. Երիտասարդների ներուժը ծրագիրը այս տարի առաջին անգամ է մեկնարկել։ So this project youth empowerment has started this year for the first time, right? Well, first of all, thank you so much for having us here today, Sima. We're delighted to be on your program. Անչափ շնորհակալ ենք, Սիմա, որ այսօր մեզ հյուրընկալում ես քո ծրագրում։ This year the embassy was fortunate to bring the American film showcase to Armenia. Այս տարի դեսպանությունը բախտ ունեցավ Հայաստանում ամերիկյան ֆիլմերի ցուցաշար ներկայացնել. And we're providing 24 documentaries, award-winning documentaries, all related to the theme of youth empowerment, like you said. Եվ այդ շրջանակում մենք 24 փաստագրական ֆիլմեր ենք ներկայացնում այստեղ Հայաստանում, եւ բոլոր ֆիլմերին միավորող ընդհանուր թեման դա երիտասարդների ներուժն է, երիտասարդական ներուժի խթանումը։ So this common theme unifies all the movies that we're showing, and we thought that the theme of youth empowerment would really resonate among Armenian youth as well. Եվ ֆիլմերը բոլորը այդ թեմայի շուրջ են, եւ մենք կարծում ենք, որ Հայաստանի երիտասարդների շրջանում այդ թեման լավ արձագանք գտնի։ Հետաքրքիր է, ում գաղափարն է, հա, նմանատիպ ծրագիր իրականացնել։ So where the idea of this project comes? Well, the project is sponsored by the United States Department of State in partnership with the University of Southern California. Այս ծրագիրը Միացյալ Նահանգների Պետկարտուղարության կողմից է հովանավորվում եւ իրականացվում է Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի հետ համատեղ։ And our embassy is very engaged in programs that support youth in Armenia and encouraging them to become engaged in the political and economic life and future of Armenia. Իսկ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունը ակտիվորեն աշխատում է երիտասարդներին ուղղված ծրագրերի շուրջ նրանց ավելի ակտիվ քաղաքացիներ դարձնելու հարցում։ So the embassy jumped at the opportunity to bring these films here. Եվ երբ այդ ֆիլմերի ցուցաշարը ներկայացնելու հնարավորությունը կար, դեսպանատունը այդ առիթը օգտագործեց եւ ֆիլմերը Հայաստանում են։ Իսկ ինչպես ստացվեց համագործակցությունը Թումոյի։ And cooperation with Թումո, how it was? Մենք ալցածեցինք առիթի վրա, այս առիթը մեզ շատ հետաքրքիր էր, որտեղ 2011 թվականից արդեն մենք նմանատիպ աշխատանքներ անում ենք եւ երեխաներուն, երիտասարդներուն արիտները ստեղծում ենք, որպեսզի իրենք նման ծրագիրներու մեջ մանավանդ իսկական կյանքի հետ կապ ունեցող ծրագիրներ, օրինակի համար բրոշուրները, որ տպվել են, պոստերները, որ տպվել են, բոլորը երեխաներու աշխատանքն է, սաբթայթլինգը, որ արվեց երեխաներու աշխատանքն է, ֆիլմերու ներկայացման ընդհանուր ծրագիրը պատրաստելու երեխաներու աշխատանքն է, հրավերներ ուղարկելու երեխաներու աշխատանքն է, նաև նկարահանում են անում եւ այս երկու շաբթվա ընթացքին, մի շաբթվա ընթացքին իրենք նաեւ մասնակցելու են մեր հյուրերու հետ եւ պատրաստելու են ֆիլմեր, վավերագրական ֆիլմեր, որոնք ես կարծում եմ, որ շատ հետաքրքիր կլինի եւ մանավանդ աշխատել նմանատիպ մասնակիցներու հետ բացառիկ առիթ մնա երեխաներու համար։ Բնականաբար, իսկ երեխաները, այդ մասնակիցները ինչպես են իմանում նմանատիպ այս ծրագրի մասին եւ ինչպես է ստացվում, որ նրանք իրենց ցանկությունը հայտնում են մասնակցելու այս ծրագրի։ Ուրեմն մենք Թումոյի մեջ ընդհանրապես
ինչպես ներգրավում եք ծրագիրը եւ պարտադիր բան չկա, հրավիրում ենք նրանք, որոնք հետաքրքրված են։ Ես երեք պարզապես ականատես եղա, որ երեխաները նաեւ մարզերից ստանում էին մրցանակներ, շարադրության մրցույթի հաղթողների մասին է խոսքը, այսինքն ներգրաված են նաեւ այդ ծրագիրը առանցին ծրագիր էր, որ տեսպանադունը պատրաստել է about essay contest, ուրեմն զուգահեռ ծրագիր էր, որ 1 կամ 2 ամիս առաջ սկսել էր եւ 3 մոտավորապես 3000 աշխատանք ներկայացվել էր, ճիշտ է։ Ես կընտրեի, որ ավելի մանրամասն ներկայացվեր ծրագիրը, ինչ է իր մեջ ներառում, որովհետեւ պարզապես տարբեր բաներ էին, ուղղությունները, շախմատ, կինոարվեստ, ինչպես նաեւ շարադրություններ, պարզապես կապող ինչ որ օղակ, հա։ So the project has several components, chess, films, essay contest. So what is it that brings all this together? What's the link? What's that brings all this together? Well, I think the link again is youth empowerment, and I'm so glad you mentioned the essay contest. We were delighted that thousands of students from across Armenia participated. They shared their stories of educators who'd inspired them and done more than their jobs required, which is a story reflected in some of the films we're showing. Այդ բոլորը միավորում է այն, որ երիտասարդների ներուժի խթանումն է, ներուժը օգտագործելու հարցում օգնելը, եւ ուրախ եմ, որ դուք նշեցիք շարադրությունների մրցույթի մասին, հազարավոր աշակերտներ ներկայացրել են իրենց շարադրությունները, պատմելով այն ուսուցիչների մասին, ովքեր ավելին են քան ուսուցիչը, ովքեր ոգեշնչում են երեխաներին, եւ պետք է նշեմ, որ ֆիլմում եւս Բրուքլինյան ամրոցում նորից այդ թեման ոգեշնչող ուսուցիչների արծարծված է։ Իհարկե ֆիլմի մասին մենք մի փոքր ուշ կխոսենք, ասենք ավելի մանրամասն կանադառնանք ֆիլմին, իսկ այս պայմանից հետաքրքիր է նաև մրցույթը դեռ շարունակվելու է, թե երեք պարզապես արդեն հաղթողներին։ Yeah, we'll speak about the film a little later. Now I about the essay contest. Is it over or is just will keep going? Well, the essay contest is finished. We presented prizes yesterday with Dasaran.am to the top winners in the English and the Armenian categories. Մրցույթը ավարտված է եւ երեք միջոցառման ժամանակ մենք հաղթողներին հանձնեցինք մրցանակները Dasaran.am կայքի հետ միասին հայերեն եւ անգլերենով շարադրություն ներկայացրած խմբերում հաղթողներին։ Նաեւ լինելու են վարպետության դասեր եւ ովքեր կարող են մասնակցել այդ վարպետության դասերին եւ որքան ժամանակ կտևի այդ վարպետության դասերը։ There will be master classes, how long they will be and who can participate. Մասնավորապես Թումոյի աշակերտներ են, բայց նաև մենք փացել ենք, որպեսզի ավելի մեծ տարիքով երիտասարդներ, որոնք հետաքրքրված են մասնակցել, հրավիրել ենք։ Համեմատությունը չգիտեմ, բայց գիտեմ, որ J-ի դասարանը լինելու է մոտավորապես 15-16 հոգի, իսկ KT-ի եւ Nelson-ի հետ լինելու են մոտավորապես 20-22 հոգի, որոնք գնալու են եւ նկարահանելու են, իսկ J-ի բարակային աշխատելու են արխիվներով եւ ստեղծելու են մի հատ հետաքրքիր կոլաժ, վավերագրական կոլաժ։ Ինչ կարող է սա տալ մասնակիցներին։ Ամեն ինչ, հմտություններ, storytelling, պատմություն, հյուսել, երևակայություն, օրինակ J-ի բարակային արխիվներով ոնց կարող ես աշխատել եւ այդ պատմության կամ հին նկարահանման նոր կյանք տալ, նոր դեսանգյունետի դվել, նոր պատկան փոխանցել։ Իսկ Nelson-ի եւ Katie-ի բարակային ինչպես կարող է ինտերվյու անել հետաքրքիր պատմություններ, ինչպես կարող է հետաքրքիր բարականներ ներկայացնել, սուր աչք ունենալ այդ ամբողջը։ Եվ սահուն անցանք արդեն ֆիլմին, 3 մեկնարկը տրվեց այդ ֆիլմի, եւ ինչու որոշեցիք հենց այս ֆիլմով, հա, մեկնարկել փառատոնը կամ ծրագիրը։ So now we are out the film, so yesterday the program started and that was the opening film. Why that particular film was chosen for the opening? Well, Armenia is famous for its love of chess. You know, the president is, of course, the head of the National Chess Federation. And we thought that the theme of children and students using chess to overcome
challenges in their community would find real meaning here in Armenia. Հայաստանը հայտնի է շախմատի նկատմամբ իր սիրով եւ Հայաստանի Հանրապետության նախագահը շախմատի ֆեդերացիայի նախագահն է նաեւ եւ կարծում ենք որ շախմատային թեմայով ֆիլմ ներկայացնելով շախմատը երբ երեխաները օգտագործում են վերելք ապրելու զարգացում ապրելու համար մեր կարծիքով դա հետաքրքիր սկիզբ է ծրագրի համար. Մի փոքր խոսենք ֆիլմի մասին, ինչի մասին է այս ֆիլմը, որովհետև կան մարդիկ, որ չեն դիտել։ Let's speak a little about the film because I think some of the audience might have missed the screening. So Brooklyn Castle is the story of the best public school chess team in America and it's a high poverty rate school in Brooklyn. Բրուքլինյան ամրոցը ֆիլմը պատմում է Միացյալ Նահանգների հանրակրթական դպրոցներից մեկի մասին, դպրոց, որը շախմատի մրցաշարերում Միացյալ Նահանգների համադպրոցական ամենամեծ հաջողություններն է ունեցել եւ դպրոց, որը գտնվում է ուր հաճախում են աղքատ ծնողների երեխաներ. And so the film follows 5 kids over the course of one school year and you witness how chess has affected their lives in a positive way. Եվ ֆիլմում 5 աշակերտների ենք հետևում մեկ ուսումնական տարվա ընթացքում եւ ֆիլմը ցույց է տալիս թե ինչպես այդ ժամանակահատվածում շախմատը իր դրական ազդեցությունն է ունենում եւ ներգործությունն է ունենում այդ երեխաների կյանքի վրա. Another layer of the film has to do with school budget cuts that threatened to take this program away and how all of the kids and the teachers and the community come together to try to save the program. Մեկ այլ կողմը ֆիլմում, որ ներկայացնում է դպրոցի ֆինանսավորման կրճատման հարցներ, եւ երբ այս ծրագիրը պետք է տուժեր այդ ֆինանսական կրճատման պատճառով, աշակերտները, ուսուցիչները եւ ամբողջ համայնքը իրենց ջանքերը գործի են դնում, որպեսզի կարողանան ծրագիրը պահպանել։ Ինչ ոգեշնչեց հա նմանատիպ ֆիլմ նկարահանելու եւ ինչու հենց շախմատի վերաբերյալ, որովհետեւ ես համաձայն եմ, որ Հայաստանում իսկապես մեծ սեր կա շախմատին, բայց ես չեմ կարծում, որ նմանատիպ մասնագիտական դպրոց ունենք մենք, որտեղ երեխաները թե սովորում են պարզապես եւ նաեւ սովորում են շախմատին։ Իսկ այստեղ ես նկատեցի իսկապես դպրոց, որը որ հենց ուղղություն ուներ շախմատի եւ ինչ ոգեշնչեց, որ նմանատիպ հենց ֆիլմ նկարահանվի Նյու Յորքի Բրուքլինյան թաղամասում այդ դպրոցի մասին։ So what inspired you to make this film? Yes, about Armenia, we love chess, but we don't have such special schools, specialized schools that chess, there is a primary focus on teaching chess skills. But the school in your film, I see that chess was, there was way too much focus. And so what inspired you to make this film and to make the film about chess? I think it's an unlikely story in the States and especially in Brooklyn and especially in a high poverty area. And I think that attracted us to explore something that people haven't seen before. Այսպիսի իրավիճակը Բրուքլինում հավանական իրավիճակ չէ եւ շատ դպրոցներում, շատ տեղերում նման բան չեք տեսնի եւ հենց այդ պատմության արտառոց լինելու հանգամանքներ, որ մենք փորոշեցինք այն վերցնել եւ ներկայացնել ավելի լայն հանրությանը. Also in the school to see teachers, administration and kids all working in harmony was also something that we didn't see very often and when we walked in we knew that there was something special going on there and we had to film it. Եվ այն, որ դպրոցում աշակերտները, ուսուցիչները, տնորինությունը բոլորը միասին ներդաշնակ համագործակցում են, նման բան եւս հաճախ չես հանդիպի, եւ երբ մենք մտանք այդ դպրոց, զգացինք, որ այնտեղ մի արտասովոր հետաքրքիր պատմություն կա եւ որոշեցինք այն ներկայացնել։ Իդեպ այո, նշենք հեռուստադիտողներին, որ այս պատմությունը իրական հիման վրա էր այս ֆիլմը նկարահանված եւ ես այդպես հասկացա, որ դերասանները եւս հենց աշակերտներն էին այդ դպրոցի, այո։ So let's remind our audience that this is a real story and the actors are the students themselves, right? Correct. It's a documentary, so the 5 children that we follow are real people and it's their real stories. Այո, ֆիլմը վավերագրական է եւ մենք հենց այդ երեխաներին ենք հետեւել, հենց այդ երեխաների մասին է պատմությունը։ Ֆիլմը անգլալեզու է եւ 3 փակ դիտումներ պարզապես ֆիլմի, իսկ հնարավորություն կունենանք մենք եւս դիտելու այդ ֆիլմը եւ արդեն թարգմանված վիճակում։
So the film was in English, and yesterday's screening was not open to everyone. Mm. Will we have an opportunity to watch that film in Armenian? Ուրեմն այդ ֆիլմը մենք սաբտայթլ արեցինք, ենթակրեցինք, երեխաները արեցին այդ գործը, երեք ցույց տվեցինք Թումոյում ժամը 7-ին, եւ եթե պահանջել է վստահաբար մենք արդոնություն կառնենք թե սպանադունեն եւ դարձյալ կցուսադրենք։ Ես համոզված եմ, որ պահանջ կլինի, որովհետեւ իսկապես շատ հետաքրքիր էր առհասարակ, որ դա իրական պատմություն էր։ And make choose ink for parzabes dabanel hayreni tarkmanel misht aveli yentakir aveli lave vorovetev ank yerexanerun tsayne lsel ait harazat tsayne shat karevor e yentatrum em kating hartsnem I was saying we shouldn't dub the movie because the kids are the actors and their voices their everything there is really important. Right? Yes. Subtitling is a much better option. Ես կարծում եմ, որ այս ֆիլմը շատ կոգեշնչի, թեկուզ եւ մեր երեխաներին, ովքեր որ դիտելու են այդ ֆիլմը, որովհետեւ սա շախմատ խաղալը սա իսկապես մեծ հնարավորություն է իրենց կյանքում տալու, որովհետեւ ով որ դիապետում է այդ խաղին, նա մեծ բարձունքների կարող է հասնել. I think this film will be a true inspiration for many kids here in Armenia because if someone knows how to speak chess, it really helps them to achieve a lot in their life. Այս ծրագրի ընթացքում ինչ ֆիլմեր են եւս ցուցադրվելու։ What other films are included in the program? Բավական, 24 ֆիլմ։ 24 ֆիլմ։ 24 վավերագրական ֆիլմեր։ 24 մինչև նոյեմբերի 15-ը։ Այո։ And it will last until November 10th. Բոլորն ալ մեր կայքում ցանգը կա եւ ժամերը կան, բոլորին ազատ է մուտքը, հրավիրում ենք։ Դա ցուցադրվելու է Թումոյում։ Այո։ Այո, 7 հատը ենթակրված են, մնացած անգլերեն լեզվով ցույց տալու ենք, բայց վստահ եմ, որ բոլորն ալ շատ հետաքրքիր են եւ ոմանք short movie են, կարճ documentary movie են, ոմանք երկար։ Իսկ ինչու որոշվեց հենց Բրուքլինյան ամրոցը, որպեսզի բացի Թումոյից նաեւ առանձին ցուցադրություն ունենա փակ։ So why Brooklyn Castle was screened in a different place other than Tumo, and why there was a closed screening for that film? Ենթադրում եմ, որ քանակը 500 տեղ չունենք Թումոյում։ Մեր սրահը 90 հոգինոց է եւ միան 90 հոգի այդպես փակելը մի քիչ դժվար էր։ Ուզում ենք ավելի լայն հրավեր ունենալ, 500 հոգի մոտավորապես հրավիրված էին, նաև ոնց որ ասեցի, ժամը 7-ին նորից ազատ մուտքով այս պարակային առանց հրավերի Թումոյում ցուցադրեցինք եւ վստահ եմ, որ տեսպանտան հետ կհամագործակցենք եւ աբակային նորից ցույց կտանք։ Շատ լավ, այդ ֆիլմը առաջին անգամ ցուցադրվեց երեք Հայաստանում, այո, եւ որ երկրներում էլ ծրագրեր կան, որպեսզի ցուցադրվի այդ ֆիլմը։ So yesterday was your film's premiere in Armenia. What other countries are you going to take your film? Well, so far besides the United States, we've screened in Canada and UK. Ukraine. Ukraine or New Zealand? New Zealand soon, and that's it so far. Israel. Oh, Israel, of course, with the American Film Showcase. Yeah. Կանադայում, Ուկրաինայում, Նորզելանդիայում շուտով կցուցադրվի, բացի այդ ամերիկյան ֆիլմերի ցուցաշարժը ծրագրի շրջանակում նաև Իսրայելում է ներկայացվել ֆիլմը։ Մենք ունենք եւս մեկ հյուր, որը պարզապես լրում է անընդհատ եւ ես կցանկանայի, որ նաեւ ինքն էլ իր կարծիքը հայտներ այդ ֆիլմի մասին, որովհետեւ այդ ֆիլմում մասնակցել են 3 ռեժիսոր, որոնցից մեկը նաեւ Ջոյ Ռոզենբլատն է, խնդրեմ։ We have one of our guests has not said anything yet. Who would like to hear his opinion about this film? You are also one of the directors of this film, right? No, I didn't have anything to do with this film. I'm just an admirer of the film. I think it's a great example of youth empowerment. Also, I think it shows the current state of public education in the United States and the struggles that school districts have to go through to raise enough money
Ես այդ ֆիլմի ռեժիսորներից չեմ, ֆիլմի հետ որևէ առնչություն չունեմ, ուղղակի սիրով դիտել եմ այդ ֆիլմը եւ շատ հետաքրքիր ֆիլմ է, հանրակրթության մասին է Միացյալ Նահանգներում, այն ամբողջ դժվարությունները, որ անցնում են դպրոցները իրենց ֆինանսավորում ապահովելու համար. Also, I think it's so inspiring to see these dedicated teachers, because a lot of time teachers are denigrated and not appreciated for the hard work and important work that they do. Եվ ֆիլմում նաև անչափ կարևոր է նվիրյալ ուսուցիչներին տեսնել, շատ հաճախ ուսուցիչների դերը, նշանակությունը ըստ պատշաճի չի գնահատվում. So I'm here as what they call a film expert. So I'm teaching some workshops at TUMO with youth. Ես այս ծրագրի շրջանակում Հայաստան եմ ժամանել որպես կինոփորձագետ եւ այդ վարպետության դասերն եմ անցկացնելու Թումո կենտրոնում։ And also I'll be doing some master classes with university students. Վարպետության դասեր որոշ բուհերի սաների համար եւս կանցկացվեն եւ Թումո կենտրոնում իհարկե։ Եվ եթե կարելի է հետագա ինչ ծրագրեր ունի ԱՄՆ-ի դեսպանատունը եւ Թումո տեխնոլոգիական կենտրոնը։ So what are the future projects of the U.S. Embassy and TUMO Center? Well, we actually are very excited to partner with TUMO for an emerging talent competition. TUMO-ի հետ մենք մեծ ուրախությամբ գործակցելու ենք նորահայտ տաղանդ ծրագրի նախաձեռնության շրջանակում. We believe there's a lot of talent here in Armenia among the film community, particularly the young filmmakers. Կարծում ենք, որ Հայաստանում ֆիլմ արտադրության ոլորտում, հատկապես երիտասարդների շրջանում մեծ ներուժ կա։ Եվ հաջորդ 6 ամսվա, 7 ամսվա ընթացքին դասընթացներ կազմակերպելու ենք եւ ընդգրկելու ենք Թումոյ աշակերտները եւ նաեւ ավելի մեծ տարիքով աշակերտներ, համալսարանական աշակերտներ եւ աշխատելու ենք հետաքրքիր վավերագրական ֆիլմեր ստեղծելու եւ մրցաշարք կազմակերպել։ Շնորհակալություն ձեզ շատ, իսկապես բարի ծրագրեր եւ բարի գործեր կատարելու համար, որովհետեւ նմանատիպ ծրագրեր իսկապես շատ կարեւոր են մեր երեխաների համար եւ իրենց հետագա զարգացման համար։ Thank you for doing this nice project. They are really very important for our kids, for their future. Thank you. Շնորհակալություն, որ այսօր իմ հյուրն եք եւ ձեր ժամանակը տրամադրեցիք մեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք մեր եթերը տեսալովակով, կվերադառնանք եւ կշարունակենք շփվել։